Նորածին երեխեքը ո՞նց են հասկանում իրանց ինչ երաժշտություն ա դուր գալիս։ Օրինակ, մեր տան կուկուն 3 ամսական դեռ չկա, աղբորս տղեն։ Ու երբ ինքը լացում ա, այդտեղ միանում ա Օնոենց էս թազա երգը։ Սաղ քաղաք շինարարություն։ Յա, ախպերը ոնց որ կայֆ ա, հա։ Էս մեր աղբերը վայրկյանական, երեխեք, չեմ չափազանցնում, վայրկյանական սուս ա մնում ու սկսում ա պարել։ Ինչ-որ ձեռներ շարժում ա ռանդոմ։ Նես չի մենք իրա մոտ մենակ այդ երգն ենք միացրել, որ օրինակ մենակ դա գիտի։ Ոչ, ինքը պրոստը մենակ դա ա սիրում։ Որ մի քիչ ավելի գիտակցական մակարդակի տարիքի ես դու լինում, կարող ես հասկանաս, որ երգն ա քեզ դուր գալիս։ Բայց ես вообще չեմ պատկերացնում 3 ամսեկան երեխեն ոնց առհասարակ հասկանում, որ այդ այն երգն ա, ինչ որ իրան դուր ա գալիս։ Նա ինչ երգ ա, կյանքս։ Էն վիդեոն, որտեղ որ բոլորն իմանում են, որ դու տղա ես, ոչ թե աղջիկ, համարյա մի միլիոն դիտում ա հավաքել, կյանքս։